է փոփոխություն լինի, առաջինը 10 կետերը կյանքի կոչվեն, մարդկանց հնարավորություն տվի, ներդրումներ լինի, տարեկան պետք է 2-1 միլիարդ ներդրում լինի։ Հա, բայց Հայաստանում ընտրություններով փոփոխություն չի լինում, պարոն Ծառուկյան, դուք տեսել եք։ Համապատասխան պետք է լինի, ինչը չի լինում։ Ընտրություններով փոփոխություն լինում։ Բայց եթե դուք ձայն չեք տալիս, այսօր դուք տեսաք հորտանական ընտրությունները, եթե ամեն ինչը կարգավորած, ժողովուրդը գնացել է իր քուչի լավ տղուն ա տալի, մեկ իր պաշտոն պահելու համար բարեկամներ նավակ է։ Հարանգամ ասեմ, ժողովուրդ ջան, կարևորը պետք է տակ, որ կարողանա օրենք փոխվի, որ մենք կարողանանք մեր ծրագիրը կյանքի կոչենք, հնարավորություն տանք, ձեցավը տանեմ, ես բոլոր, ոչ մեկից էլ հիասթափված չեմ, բոլորի ցավն էլ տանեմ, ով տվել է շնորհակալ եմ, ով էլ չի տվել, ում ա տվել, գնացեն թող պահանջեն։ Պարոն Ծառուկյան, ձեր գործնեության մեջ սահմանափակում ունենալու եք, լինելու են հարցեր, որոնք չեք կարողանալու բարձրացնել, օրինակ Սերժ Սարգսյանի գործնեության մասին հարցերը առած խոչընդոտի կբարձրացնեք։ Այսինքն Սերժ Սարգսյանին, ուրեմն եթե 51% ընդունել է իր կուսակցությունը, ուրեմն համապատասխան մարդիկ հույս են կապում, այդ կուսակցության հետ հնարավորություն տվի և քեզ, և ցանկացած քաղաքացու, որ նարթար նորմալ ընդդություն կատարեք, ումը վստահմեք տավի պանջեք, և հասկացանք, տեսանք, տվեցիք հանրապետական կուսակցությունը, հանրապետական կուսակցությունից էլ պետք է պահանջել։